ամենից ամենաաստղային սանրվածքն է։ Ես միշտ ասում եմ, որ волосы не зубы вырастут։ Սանրվածքը, որ ես շատ կցանկանայի, մազերս սանրած դեպի հետ, կարծեմ 2002 թվականից, 3 թվականից ես որոշեցի, որ պետք է մազերս երկարացնեմ։ Սանրվել եմ մազերնա, չի կարելի ձեր տալ, եթե կոշիկ եմ հագել, չի կարելի կպնել։ Այս սանրվածքը ինձ համար իրոք վերջն է։ Կարե ունեցել եմ երկար տարբեր երկարության։ Ամենից ամենա պատմությունները դիտեք շաբաթ 9:30-ին։